տարվա ուշացած, 3 տարվա ուշացած ըստ պայմանագրով ոչ կանանց դեռ բոլորովին հնասանից գումար են Փող եմ ուզել ժողովուրդ, 4 միլիարդ, 5 միլիոն, որից 2 միլիոնը իրանք տակն են։ Շենքի վրա ծախսել են ընդամենը 4 միլիոն փող, 4-5 միլիոն փող է ծախսել։ Մնացած փողերը որտեղ մենք այդ վարկի գումարից ոչ մի կոպեկ էլ մեր տան վրա չի ծախսվել։ Բոլորը յուրացել են, որպեսզի այս գործը պրծնի, երթան իրանց համար արտասահմանում ապրի։ Ոհմակ է հավաքված այդտեղ, ոհմակ։ Անիդինադինի բանդան է, սարիկաներ են, գրավել են Աստղաստանը, դարձրել իրենց սեփական տարածքը, այդ շակալները, վիժբացները, Աթաթուրքի հետնորդները։ Այս շաբաթվա մեջ հանդիպում կունենանք իրենց ներկայացուցիչներից որից մեկի մեջ եւ մեզ անհանգստացնող բոլոր հարցերի պատասխանները կտան եւ կաշխատեն օգնել մեզ։ Ասես մենք ձեր կողքին ենք, բայց շաբաթը արդեն վերջանում է, ոչ մի, սա իրոք, սա երկրորդ անգամ է արդեն խաբեությունը։ Շաբաթը վերջանում է, մի ուրբաթ մնաց, մենք տեղեկացված չենք, կհանդիպենք թե չենք հանդիպի։ Վերջ, փամփուշտ բարձ են դնում, անդադ խաբում ճանապարհ են։ Դա ֆինանսների նախարարն է խոստացել։ Ֆինանսների նախարարը։ Որ մինչև այս շաբաթվա Այս շաբաթվա մեջ իրենց ներկայացուցիչներից մեկի հետ կհանդիպենք մեր եւ ոչ միայն հուզող հարցերի պատասխանը կտա, այլ նաեւ կաջակցեն մեզ հետագա քայլերի համար, բայց ոչ մի բան չի։ Իսկ Աշոտ Թոմյանից որևէ նորություն։ Գիտեք ինչ կա, նայեք, այստեղ ասում են Աթաթուրքի հետ նոր, չգիտեմ, դա այնքան քիչ բան է, երբ որ այսքան կառավարության ներկա այդ աչքի առաջ, այս մեր ազանց գումարները տարի մի ուրիշ երկրում այնտեղ իրեն համար բիզնես է ընդլայնում եւ ոչ մեկ ուշադրություն չի դարձնում, ինչ Տոնոյան, ինչ ես չեմ կարող, համագործակցված է սա, բոլորը լռում են, թե մինչև երբ այս ժողովուրդը կհանդարտվի, որ իրար մեջ կանեն ու այդ մի շենքը չի, երեք շենք է այսպիսի։ Մեր հերթական քայլը ինչ որ մենք մտածել ենք։ Հասկացաք, հարգելի բնակիչներ։ Օգոստոսի 23-ը հատպատայ, չսպասենք մինչև օգոստոսի 23-ը։ Շենքի մոտը բոլորս ինչքան արագ կարողանանք սա հանձնել, խնդրեմ։ Վաղը վաղը տանեմ, հանձնեմ կամ այմա վաղը Ճիշտ պիտի լրացվի։ Լրացնեմ, ճիշտ լրացնել տամ։ Յուրիստի կտամ կլրացնեմ։ Եկեք այս շաբաթվա վերջ թող բոլորը տանեն իմանան։ Անպայման հանձնելուց հետո, հարգելի բնակիչներ, ես նոր դուրս եկա ազգային ժողովից, բոլորդ տեսաք եւ ինչ օրինական պետք է լինի ամեն ինչը։ Բոլորդ միասին համամուռ, բոլորդ գրանցում եք, մեկը ես առաջինը գնում եմ, տանեմ, հանձնեմ, որտեւ էսի աշխատելու ու օգուտ ձեզ, որ ձեր տները ձեր ձեռքից չվերցնեն։ Եթե գործը մտավ դատարան օրենքի սահմաններում, դուք պաշտպանում եք ձեզ, ի օգուտ ձեզ աշխատելու։ Եթե սրան էլ չպետք է հավատանք, անմիտ այս երկրում ապրել ենք։ Դուք հասկացաք ինձ։ Ինձ մարդիկ 23-ը պիտի չսպասենք օգոստոսին։ Մարդիկ ինձ պարզ բացատրեցին, որ աշխատեք, սա արդեն ձեր գործընթացքի մեջ է։ Այս փաստաթուղթը տարա հատուկ, որ տեսնեմ, որ վերցրել եմ որ ինչ գումար եք վճարել, ինչքան են ձեր այստեղ պետք է, այո, Այսինքն ամեն մարդը առանձին պետք է առանձին, այո, այո, բոլոր պարտք ու պահանջը, տուգանքները, նոտարով տուժը, 7 տարի խաբված պայմանագրերը, որ խաբել են 7 տարի այդ պայմանագրերով ժողովրդին, բոլոր տուժով եւ իրանց մուծած կանխիկ գումարով եւ գումարի տարբերությունը անպայման նշեք, որքան եք դուք մնացել տարբերություն իրենց տոնուսին, Աշոտին։ Դա այդ բոլորը միասին ներկայանում եք փաստաթղթերով դատարանը։ Մարդիկ խոստացան, խնդրեմ կառավարություն, որ անպայման նշել չի կարելի։ Խոստացան, որ մեր հարցը առաջնահերթին պիտի լուծվի։